Բարև ձեզ, առաջին ալիքի ուղիղ եթերում լուրերի թողարկումն է, ես Հայկ Նավասարդյանն եմ։ Համացանցում շրջանառվող լուրերը, թե Հայաստանում, մասնավորապես Երևանում սպասվում է ուժեղ երկրաշարժ, լուրերի հետ զրույցում հերքել է Սեյսմիկ պաշտպանության տարածքային ծառայության ղեկավարը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը երեկ ևս անդրադարձել էր նման տեղեկությանը։ Գերատեսչությունը հորդորում է հետևել միայն պաշտոնական հաղորդագրությանը։ Մասնագետները հավաստիացնում են, երկրաշարժ կանխատեսող բանաձև դեռևս չկա։ Երկրաշարժերի կանխատեսումը ընդհանուր լուծում դեռ չունի։ Չկա այն բանաձևը, ասենք, ենթադրենք Էյնշտեյնի բանաձևը, հավասար MC քառակուսի։ Չկա նման բանաձև, որտեղ դնես SSS տվյալները ու ստանաս կանխատեսում։ Շրջային երկրաշարժից առաջ էլ հետո էլ կայքում այնի մեր ծառայությունը հաղորդագրություն տվեց, որ սպասվում են միջին ուժի և թույլ ցնցումներ, բայց ուժեղ երկրաշարժի հավանականությունը փոքր է։ Դրանից մեկ շաբաթ անց Նուբարաշենը եղավ միջին ուժի ցնցում և ունեցանք 110 թույլ ցնցումներ։ Ես դա չեմ համարում կանխատեսում դասական ձևով, բայց որոշակի արդյունք, որոշակի քայլ այդ բարդ ճանապարհով։ Այլ թեմաների մասին հանցագործության սարսափելի փաստ է հայտնաբերել ազգային անվտանգության ծառայությունը։ Այն մարդկային բանականության մեջ ոչ մի կերպ չտեղավորվող ցավալի իրողություն է։ Հայաստանի չափահաս քաղաքացին ներկայացել է որպես ադրբեջանցի և անհետ կորածների կանանցից ու աղջիկներից պահանջել է իրեն ուղարկել մերկ լուսանկարներ։ Հանցագործը ձերբակալված է, նրան կալանավորելու միջնորդություն է ներկայացվել դատարան։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է, որ Հայաստանի չափահաս քաղաքացին Facebook-ում հանդես գալով Ազիզ Մուրադով անունով կապ է հաստատել պատերազմում անհետ կորած զինծառայողների մերձավոր կին ազգականների հետ, որոնց թվում եղել է նաև 16 տարին չլրացած մեկ երեխա։ Եվ ներկայանալով որպես ադրբեջանցի, սուտ տեղեկություններ է հայտնել նրանց հարազատների գտնվելու վայրի ու պահման պայմանների մասին։ Ապա անհետ կորածների մասին որոշակի տեղեկություններ հայտնելու դիմաց պահանջել է Facebook-ի իր էջին ուղարկել լուսանկարներ ու տեսագրություններ, հակառակ դեպքում սպառնալով սպանել կամ բռնություն գործադրել նրանց գերեվարված հարազատների նկատմամբ։ Հարուցվել է քրեական գործ բերման է ենթարկվել այդ քաղաքացին, նա տվել է խոստովանական ցուցմունք և կալանավորվել դատարանի որոշմամբ։ Անհետ կորածների ծնողներից և քույրերից և կանանցից ուզել եմ իրենց ներ լուսանկարները, որպեսզի ես իրենց ցուցաբերեմ իրենց եղբայրներին, որդիներին կամ ամուսիններին։ Ես բառնացել եմ նրանց ծնողներին և քույրերին, որ եթե իրենք իրենց լուսանկարները չուղարկեն, ես կվնասեմ իրենց երեխաներին կամ եղբայրներին։ Ես ընդունում եմ իմ արարքս կապակցությունը, ես այդքանը չգիտակցելով եմ արել սեռական կարիքներից ելնելով, որի համար սխչում եմ։ Եվ ներողություն եմ խնդրում բոլոր հայ մայրերից և քույրերից, խնդրում եմ ժողովուրդ ջանիսներ եք, ես այդքան արել եմ ոչ գիտակցելով։ Նախաքննությամբ պարզվել է, որ կալանավորվածի գործողություններից տուժել է շուրջ 1 տասնյակ քաղաքացի, նրանք ցուցմունք են տվել դեպքի հանգամանքների վերաբերյալ։ Խուզարկությունների արդյունքում էլ կասկածյալի բնակարանում հայտնաբերվել ու առգրավել են նրա շահագործած բջջային հեռախոսներն ու գործի համար նշանակություն ունեցող այլ առարկաներ։ Կյանքի ու առողջության համար վտանգավոր բռնություն գործադրելու սպառնալիքով, ինչպես նաև վիճակի խոցելիությունն օգտագործելու միջոցով մարդկանց շահագործման դեպքերը համարվում են առանձնապես ծանր հանցագործություն ու դրա համար որպես պատիժ նախատեսված է 10-ից 12 տարի ազատազրկում։ ԱԱԾ-ն ևս մեկ անգամ հորդորում է վստահել բացառապես պաշտոնական աղբյուրներին զերծ մնալ կասկածելի ծագում ունեցող բոլոր տեսակի առաջարկներից, իսկ այդպիսի առաջարկների դեպքում անհապաղ իրազեկել իրավապահներին, խուսափելով խարդախության զոհի վիճակում հայտնվելուց։ Անուշ Մուրադյան, լուրեր։ Պաշտպանության նախարարության առջև այսօր բողոքի ակցիա են իրականացրել մի քանի քաղաքացի, որոնք պնդում են մասնակցել են պատերազմական գործողություններին, սակայն դա որևէ փաստաթղթով արձանագրված չէ։ Մինչև օրս չկան 12 հոգանոց ջոկատի անդամների ոչ զինվորական գրքույկները, ոչ այլ փաստաթղթեր, որոնք կհաստատեն պատերազմում նրանց մասնակցությունը։
Ակցիայի մասնակիցները նշել են, որ պատերազմական օրերին զինգրքույկի հարցը չի հետաքրքրել, խնդրով ռազմական գործողությունների ավարտից հետո են սկսել զբաղվել։ Նախարարությունից քաղաքացիներին ուղղորդել են կենտրոնական զինկոմիսարիատ, որտեղ խոստացել են բոլոր փաստերը ուսումնասիրելուց հետո մի քանի օրում հարցին լուծում տալ։ Ներկայացնում ենք ապացուցողական բոլոր փաստաթղթերը, նյութերը, որ մենք եղել ենք մասնակցել ենք պատերազմին, այդ ամբողջով դիմում են գրում ու այդ դիմումները 3 ուղղությամբ ուղարկում է Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարին, շտաբի պետին եւ Ղարաբաղի հրամանատարին, Պաշտպանության բանակի հրամանատարին, որից հետո իրանք շատ կարճ ժամանակական միջոցում այդ հարցին լուծում կտան։ Դուք բավարարված եք պատասխանից։ Մենք բավարարված ենք, հուսով եմ այդ տվյալ անձնավորության հետ որ մենք խոսում ենք շատ մեծ հույսի տեղատվել, լավ կլինի։ Հայաստանի սահման պահող 38 համայնքին պատերազմից հետո ավելացավ 39, 6 բնակավայր Գեղարքունիքում, 33-ը Սյունիքում։ Դա նշանակում է, որ սահմանամերձ համայնքներին հատկացվող պետական աջակցությունը ևս ավելանում է, այն հիմա հասնում է մոտ 1 միլիարդ դրամի։ Պետական աջակցությամբ գումար կհատկացվի անշարժ գույքի հարկից ամբողջական ազատման, կոմունալ վճարները 50%-ով փոխհատուցելու և դպրոցական դասագրքերի անվճար տրամադրման նպատակով։ Բացի այդ 39 համայնքի բնակիչներին խորհրդային տարիների բանկային ավանդները կփոխհատուցվեն արտահերթ։ Հայաստանում սահմանամերձ համայնքները 38-ն էին, հիմա դրանց կավելանա ևս 39-ը, 33-ը Սյունիքում, իսկ 6-ը Գեղարքունիքում։ Նախորդ շաբաթ կառավարության նիստում լրացում կատարվեց սոցիալական աջակցություն ստացող համայնքների բնակավայրերի ցանկում, ինչի արդյունքում մոտ 4 տասնյակ նոր համայնքներ ևս կօգտվեն կառավարության աջակցության ծրագրերից։ Անշարժ գույքի հարկից ամբողջական ազատում, կոմունալ վճարների և ոռոգման ջրի գումարի 50% փոխհատուցում և դպրոցական դասագրքերի անվճար տրամադրում։ Սոցիալական աջակցության այս ծրագրերից կօգտվեն նաև Գեղարքունիքի մարզի Գեղամասար համայնքի որոշ գյուղեր։ Գոնե պետք է որոշակի արտոնություններ ունենան, որպեսզի իրանք հասկանան, ստեղ ինչ որ բան իրանք կա պահող։ Սահմանամերձ 77 համայնքում տարեկան մինչև 360 խորանարդ գազ սպառելու դեպքում սակագնի մինչև 50%-ը կփոխհատուցի պետությունը։ Էլեկտրաէներգիայի պարագայում տարեկան սահմանաչափը 1440 կիլովատժամն է։ Այսինքն ամսական 30 խորանարդ մետրը կվճարի կեսը պետությունը։ Էլեկտրաէներգիայի դեպքում 1440 կիլովատժամ տարվա կտրվածքով, ամսական կտրվածքով կլինի 120 կիլովատ։ Սահմանամերձ համայնքների ցանկում ընդգրկված սոտքում վստահ են, որ փոփոխության արդյունքում գազիֆիկացված տների թիվն իրենց մոտ կավելանա։ Փաստացի սակագնի բեռը բնակչի համար կնվազի, ինչն էլ ավելի հասանելի կդարձնի կապույտ վառելիքը։ Դպրոցի դասագրքերի անվճար տրամադրումը ևս կարևոր քայլ են համարում։ Սոտքի դպրոցի տնօրենը նշում է, մինչև այս քիչ չեն եղել դեպքերը, երբ սոցիալապես անապահով որոշ ընտանիքների երեխաների գրքի գումարները դպրոցի ուսուցչական կոլեկտիվն է հավաքել։ Լավ կլինի, որ անվճար լինի, միանգամից այդ ամբողջ այդ խնդիրներից ազատվենք։ Սոտքի բնակիչներն առաջարկում են փոխել նաև գյուղի էլեկտրակայանի տրանսֆորմատորը, Վարդենիսից եկող ուսուցիչների համար էլ տրանսպորտ հատկացնել։ Այս երկու խնդիրն այստեղ անլուծելի է դեռ անցած դարի 90-ականներից, ասում են բնակիչներն ու ուսուցիչները։ Հոսանքի հզորությունը ամպերը վոլտին հակադարձ համեմատական է։ Նույնիսկ լվացքի մեքենան էլ կարող է միացնենք ու չմիացվի։ Ցանկալի կլինի, եթե ավտոբուս գործի Վարդենիսից ասենք ժամերով։ Վերջին տարիներին 38 սահմանամերձ համայնքի համար պետությունը միջինում փոխհատուցել է 750 միլիոն դրամ, ասում է նախարարի տեղակալը։ Սահմանամերձ համայնքների ցանկը համալրված ևս 39-ի համար պետությունը կփոխհատուցի մոտ 200 միլիոն դրամ։ Ընդհանուր առմամբ աջակցության չափը կհասնի 1 միլիարդ դրամի։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։ Արցախում էլ հիմա մտածում են պատերազմի հետևանքով տուժած հարկատուների խնդիրը լուծել։ Ադրբեջանի օկուպացրած տարածքներում հայտնված անշարժ և շարժական գույքի գույքահարկի և հողի հարկի պարտավորությունները զրոյացնել։ Արցախից լուրերի թղթակից Նարեկ Սահակյանն է պատմում։
Արցախի վերահսկողությունից դուրս մնացած համայնքներում գործունեություն իրականացրած առևտրային կազմակերպություններն ու անհատ ձեռնարկատերերն ազատվում են չվճարված հարկերի եւ վճարների այլ պարտավորություններից։ Բացի այդ, նրանք նաև 2020 թվականի աշխատած ժամանակահատվածի համար ազատվել են հարկային մարմիններ հաշվարկ հաշվետվություններ ներկայացնելու պահանջից, այսինքն չեն ներկայացնելու 2020 թվականի համար շահութահարկի տարեկան հաշվարկ։ Մինչև փետրվարի 20-ը երկարաձգվել են նաև Արցախում գույքահարկի եւ հողի հարկի հաշվարկների ներկայացման եւ վճարման ժամկետները։ Ընդհանուր առմամբ, պատերազմական գործողությունների հետևանքով տուժած հարկատուների խնդիրների լուծման տարբերակները ներկայացված են Արցախի խորհրդարանի փետրվարի 11-ի նիստին ընդունված օրենսդրական փաթեթում։ Առաջարկվում է գույքահարկի եւ հողի հարկի հաշվարկների ներկայացման եւ վճարման ժամկետները եւս երկարաձգել մինչեւ 2021 թվականի փետրվարի 20-ը։ Հաջորդ փոփոխությամբ առաջարկվում է կազմակերպությունների եւ ֆիզիկական անձանց պատկանող Ադրբեջանի կողմից օկուպացված տարածքներում գտնվող անշարժ գույքի եւ հողամասերի մասով կուտակված գույքահարկի եւ հողի հարկի պարտավորությունները զրոյացնել։ Փոխադրամիջոցների մասով առաջարկվում է կուտակված պարտավորությունների վճարումից ազատել այդ համայնքներում հաշվառված կազմակերպություններին եւ ֆիզիկական անձանց։ Օրենքով պատերազմական է համարվել սեպտեմբերի 27-ից հունվարի 31-ն ընկած ժամանակահատվածը։ Արցախի օկուպացված համայնքներում գործունեություն ծավալած տնտեսվարողները, որոնք այդ ընթացքում նախապես վճարել էին շահութահարկը կամ նվազագույն եկամտային հարկը, այժմ փոխհատուցում են ստանալու վճարած ամբողջ գումարի չափով։ Արդեն իսկ օրենքի ընդունումից հետո մենք այս քայլերը իրականացնում ենք, որպեսզի կատարենք վերահաշվարկներ եւ համապատասխանաբար վերադարձնենք նման սուբյեկտներին։ Օրենսդրական մեկ այլ նախաձեռնությամբ էլ Արցախի տնտեսվարողների հարկային որոշ տուժեր կզորոյացվեն, իսկ չվճարված հարկերի համար կկազմվի հստակ ժամանակացույց, հաշվի առնելով նաև տնտեսվարողի կարծիքն ու գործունեության ոլորտը։ Նարեկ Սահակյան, Հովիկ Արաքելյան, Լուրեր, Արցախ։ Տաքսոմոտորային փոխադրումների ոլորտում արկա խնդիրները քննարկվել են կառավարությունում, անդրադարձ է կատարվել ոլորտում արկա անհավասար հնարավորություններին, լիցենզիայի տրամադրման գործընթացներին, քաղաքացիներին մատուցվող ծառայությունների որակի բարձրացման ուղղությամբ հնարավոր քայլերին, կանոնավոր ուղևորափոխադրումների եւ տաքսի ծառայությունների կանոնակարգմանը։ Կարևոր է համարվել նաև Երևանի Զվարթնոց օդանավակայանից ուղևորափոխադրումների կանոնակարգումն ու այս ուղղությամբ հստակ քայլերի իրականացումը։ Ծարավաղբյուրից մինչև Արցախի պողոտա առավոտյան 7:30-ից մինչև ուշ երեկո թաղամասի բնակիչներին կսպասարկեն 38 համարի նոր միկրոավտոբուսները։ Երթուղայինից օգտվելու համար մանրադրամ ունենալը պարտադիր է։ Սարքը միայն 100 դրամանոց է ընդունում։ Լուրերի նկարանող խումբը շրջել է նոր հարմարավետ տրանսպորտով։ Ծարավաղբյուրի փողոցի երթուղայինների ընտանիքը համալրվեց, թաղամասի բնակիչներին ծանոթ 38 համարի միկրոավտոբուսը վերագործարկվեց ամբողջովին նոր շարժակազմով։ Նստեք կարան գնանք։ Երթևեկելու համար 100 դրամանոցը պարտադիր է, սարքն այլ մետաղադրամ չի ընդունում։ Դե սկզբից հլա չունեն ժողովուրդը մանրդար, չգիտեն, 200 են տալի, 1000 են տալի, մոտերը սպաղում ենք, մանրդարում ենք 100-ները տալիս ենք։ Կսոր են կամաց։ Վարորդը չի ծխում, չկա նաև հայտնի հասույթը, պլանը, վարորդներն աշխատավարձով են ղեկին նստում։ Իհարկե, որ գումարի հետ գործ չունես։ Մաքուր, նստում եմ, մաքուր իջնում եմ։ Նոր ավտոբուսը Ծարավաղբյուրի փողոցից կհասնի մինչև Արցախի պողոտա։ 11 մեքենա առավոտյան 7:30-ից 10 րոպե պարբերականությամբ կսպասարկի քաղաքացիներին եւ գծում կլինի մինչև երեկոյան 11-ը։ Ծարավաղբյուրի բնակիչների խոսքով առաջին երթուղայինն է, որը մինչև այդ ժամն է աշխատելու։ Խաղել գոյնով նստում ասում լավ է, կարևորը թազա մեքենա է։ Ծարավաղբյուրից շատ քիչ էին ու շատ ուշ ժամանակով են գալիս։ Եթե այս ձևով շարունակվի, իհարկե շատ լավ կլինի ժողովրդի համար։ 38 համարի երթուղին վերջին մեկ շաբաթում արդեն երկրորդ թարմացված մեքենաներով գիծն է։ Քաղաքապետարանից վստահեցնում են, շուտով նոր խմբականակի բարի երթ կմաղթեն։ Մի քանի բաղադրիչներով է նայվում եւ այդ մի քանի բաղադրիչների ամփոփ, ուրեմն տվյալների ամփոփումից հետո ըստ առաջնահերթության երթուղիները համալրվում են նոր ավտոբուսներով։ Հիմնականում իհարկե շեշտը դնում ենք բնականաբար նախկին գործող ներկայումս փակված երթուղիների վրա։ Արդեն որոշված է երրորդ երթուղին կվերականգնվի 99 համարը, որը մեկ գծով իրար կկապի քաղաքի 5 հիվանդանոց։ Քանջանով գալու Աբովյան պուրակ, Աբովյան պուրակից դեպի բարձրանալու Ազատության պողոտա, Ազատության
Պողոտայից գնալու է դեպի մինչև 8-րդ հիվանդանոցի մոտ։ Գողություններն ու անկարգությունները կանխելու համար մեքենաներում տեսախցիկներ կան, բոլոր ավտոբուսները թեքահարթակ ունեն։ Հայ, եթե հավասարակով եկավ, աշխատամություն ունի, վարորդը բացում է։ Ակուրատնի իջացեցիք։ Նոր շարժակազմով քաղաքի տրանսպորտային ցանցը համալրելուն զուգահեռ քաղաքապետարանում աշխատում են միասնական վճարային համակարգ ստեղծելու ուղղությամբ։ Էլեկտրոնային համակարգի հենց գաղափարը դրանում է, այո, որ այլ տրանսպորտային համակարգում էլ դրան միանավաղը միսոր է, այսպես ասած, եւ էլեկտրոտրանսպորտը եւ մետրոն։ Դա կոչվում է միասնական տոմսային համակարգ։ Այսինքն վերգետնյա ուղևորա փոխադրումները ամբողջությամբ լինեն մեկ տոմսային համակարգով։ 100 միկրոավտոբուսի հասնելուն պես մայրաքաղաքում նոր շարժակազմով գործող 3 երթուղուն կգումարվի եւս 7-ը։ Իսկ արդեն աշնանը Երևան կհասնի 8.5 մետրանոց 161 ավտոբուս, տեղեկացնում է տրանսպորտի վարչության պետը։ 161 նոր ավտոբուսներով եւ այս 100 փոքր դասի ավտոբուսներով մենք չենք սահմանափակվելու։ Մենք նախատեսում ենք այս տարվա ընթացքում եւս ձեռք բերենք, իհարկե հաշվարկները հիմա ընթացքում են, ունենանք եւս որոշակի քանակությամբ ավտոբուսներ, այս պահի դրությամբ 50 կամ 60 կտեսնենք ինչքան։ Մեկ դիտողություն ուղևորներից ավտոբուսի վրայի տեղեկատվական վահանակներն անգլերեն են իրազեկում սկզբնակետի ու վերջնակետի մասին։ Քաղաքացիները ցանկանում են հայերեն գրություն տեսնել։ Էդգար Գալստյանը պարզաբանում է, խնդիրը տեխնիկական է, համակարգը դեռ հայաֆիկացված չէ։ Խոստանում են այդ հարցին արագ լուծում տալ։ Նուշեղ Իսախանյան, Տիգրան Բաբայան, լուրեր։ Ժամանակակից տեխնոլոգիաներն ու գիտական միտքը նոր միջավայրում։ Նոր Նորքում կառուցվում է տեխնոքաղաք, որի շինարարությունը շուտով կմեկնարկի։ Ինժեներական քաղաքը նախաձեռնել է Հայաստանի կառավարությունը համաշխարհային բանկի աջակցությամբ։ Նախագիծը նման է ամերիկյան սիլիկոնային հովտին։ Մեկ վայրում տեղակայվելու են տասնյակ տեխնոընկերություններ։ Սա ամբողջությամբ ֆունկցիոնալ դելտա ռոբոտ է, որը Իրանից ներկայացնում է մանիպուլյատոր, աշխատում է ֆուդ ինդուստրիայում, որը ի դեպս Հայաստանում շատ զարգացած է։ Խելացի ռոբոտ, որ տեսակավորում է ապրանքն ու մի քանի անգամ հեշտացնում արտադրամասի աշխատանքը։ Սա փորձարարական ուսումնական մոդելն է միայն, շուտով նաև կարտադրեն։ Իր վրա դրած է կամերան նայում է, ճանաչում է, կարդում է բարկոդը, ստուգում է, ճիշտ է, ճիշտ չի, տարբեր խնդիրներ ենք տալի ուսանողներին։ Ավտոմատացման եւ բարդ խնդիրների լուծումներ մշակող 9 տարվա ընկերությունը, որը գրեթե 100 մեծ ու փոքր նախագծերի հեղինակ է, ինժեներական քաղաքում իր հասցեն ունենալու իրավունք է ստացել։ 22 ընկերություն կձևավորի ապագայի տեխնոքաղաքը։ Հակոբ Գևորգյանի խոսքով, սա ինժեներական ու IT միտքը մեկտեղելու լավագույն լուծումն է։ Մոտիկ լինել, իրար հետ լինելը բերում է տեխնոլոգիաների շեյր անելուն, իրար հետ կիսվելուն, համատեղ պրոյեկտներ անելուն, հեռավորության վրա համատեղ պրոյեկտներ անել ավելի համատաբար դժվար է։ Մեգա նախագծի հատակագիծն արդեն հաստատվել է, շուտով կհայտարարվի շինարարական ընկերության մրցույթը։ Կառուցել կսկսեն 3 հեկտար հողատարածքում։ Փոխվարչապետ Տիգրան Ավինյանը ինժեներական քաղաքի մասին գրեց, այն դառնալու է պետություն մասնավոր հատված գործակցության լավագույն օրինակներից մեկը, որտեղ համադրվելու են ժամանակակից տեխնոլոգիաները, գիտական միտքը, առողջ, ապահով ու բարեկեցիկ հանրային միջավայրը։ Դա լինելու առաջիկ հայլերից մեկը, որը տանելու է զարգացման եւ այդ ակումուլյացիային ինժեներության Հայաստանում։ Ինժեներական ընկերությունները ոչ միայն մոտ են լինելու իրար, այլև կարողանալու են պետության ձեռք բերած բացառիկ տեխնոսարքերն ու լաբորատորիան համատեղ օգտագործել։ Հաստոցներ, հատուկ սարքավորումներ, որոնցից կարողանալու են օգտվել բոլոր ընկերությունները։ Դա ամեն ինժեներական ընկերություն չի կարող թույլ տալ իրան ունենալ ամբողջ թանկարժեք եւ հատուկ սարքավորումներ։ Ինժեներական քաղաքը լուծելու է նաև Բագրևանդի հանրային բաց տարածքների խնդիրը։ 22 ինժեներական ընկերությունից 6-ն արդեն հավաստագիր ունի։ Լիլի Դանելյան, Էդգար Դավթյան, լուրեր։ Կյանքը հեշտացնող նոր ու հետաքրքիր միջոց Հայաստանում, որ շատ արագ միջազգային ճանաչում է ձեռք բերում։ Գործատուն աշխատակցին նաև գործընկերները միմյանց վիրտուալ գազար են նվիրում։ Ինչպես է աշխատում համակարգը, գիտի Լիլիթ Հարությունյանը։ Ամեն ամսվա սկզբին բոլոր աշխատակիցները կազմակերպությունից ստանում են վիրտուալ միավորներ, վիրտուալ գազարներ։ Ամեն գազարը կրում է ֆինանսական արժեք, օրինակ Հայաստանում ընդհանրենք մի գազարը համարժեքը 500 դրամի։ Lucky Carrot շնորհակալություն աշխատակիցներին վիրտուալ գազարներով։ Մոտիվացնող գազարը մտրակի եւ բլիթի խրախուսման եւ պատժման մեթոդից է։ Հարթակը գործատուին առաջարկում է մտրակի փոխարեն առաջարկել միայն դրականը, այսինքն աշխարհին հայտնի բլիթը, անգլերեն տարբերակում գազարը։ Thank you culture to your workplace.
with Lucky Carrot. Կուտակված գազարները կարելի է ծախսել նշված առցանց վճարումներով։ Համակարգը թույլ է տալիս գոլեգաներին իրար շնորհակալություն ասել ուղարկելով ընկերության կողմից նախորոք ստացած վիրտուալ գազարները։ Պարտադիր պետք է նշել, որ հատկանիշի համար եք շնորհակալ։ Ու իրենք իրականում շատ դեպքերում նաև այն 20%-ն են ընկերության, որը անգլերենով իրենց կոչվում են golden talent, այ ոսկի են տալանտը, ով որ իրականում հենց ամբողջ ընկերությունը հենց առաջ է տանում։ Թիմում վստահեցնում են ուսումնասիրել են նաև առաջատար հետազոտական եւ խորհրդատվական ընկերություններից Գելափի վերջին տարիների հետազոտությունը։ Երբ գոլեգաները բարձրաձայնում են ով ինչ լավ հատկանիշներ ունի, աշխատանքային միջավայրը փոխվում է։ Ներգրավվածությունը 20%-ով երբ որ աճում է, ընդհանուր կազմակերպության պրոդուկտիվությունը աճում է 7%-ով, շահութաբերությունը մոտ 4%-ով ու հաճախորդների success, customer success-ը էլի 7%-ով։ Lucky Carrot-ի շնորհակալության նուրբ արվեստը հատկապես համավարակի օրերին հետաքրքրեց դրսի ընկերություններին, նաև աշխարհի նորարարությունների Product Hunt տեխնոհարթակին։ Որակյալու արդյունավետ արտադրանք է, որոշում է հատուկ ալգորիթմը, որն օրվա լավագույն արտադրանք համարեց մոտիվացնող գազարների հայկական տարբերակը։ Համ մարդկանց կապերն է թուլանում, տանից աշխատանքի ընթացքում, համ տեսանելիությունը, ու այդ երկու մոտ երևի 4-5 կամպանիա իրանք մեզ դիմեցին, որ սենց խնդիր կա, եկեք փորձենք լուծել։ Շատ կարևոր խնդիր է դարձել հասկանալ արդյոք աշխատակիցները երջանիկ են։ Նոր աշխատակիցներ են գալիս կազմակերպություն, իրանք ինչ են զգում, ինչ են անում։ Գոլեգաներին երջանիկ տեսնելու համար Lucky Carrot-ից Հայաստանում օգտվում է 35, իսկ Միացյալ Նահանգներում 5 ընկերություն։ Լիլիթ Հարությունյան, Դավիթ Մաչկալյան, լուրեր։